հարգելիներս, շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր հետևում են իմ հաղորդումներին։ Ուրախ եմ, եթե կարող եմ օգտակար լինել։ Գրեք մեկնաբանություններում և ցանկալի է, որ բաժանորդագրվեք, հարգելիներս։ Քանի որ ելակի հասունացման շրջանն է, կներկայացնեմ, թե ինչով է օգտակար ելակը։ Ելակը ունի շատ հարուստ բաղադրություն և ցածր կալորիականություն։ Իր ցածր կալորիականության շնորհիվ ելակը իդեալական է, որպեսզի վայելեք այն հաճույքի համար, առանց մեղքի զգացումով և գիրանալուց վախենալով, միաժամանակ օգտվելով նրա օգտակար հատկություններից։ Արևով լի, հյութալի և համեղ ելակները շատ գրավիչ են։ Վայելելով առանց որևէ խնդրի, մի փոքր շաքարով, հարած սերուցքով, հալած շոկոլադով, ելակով տորտի մեջ կամ որպես մուրաբա, մենք կարող ենք վայելել այն, քանի որ ելակը լի է շատ առողջարար հատկություններով։ Չնայած իր փոքր չափսերին, այն շատ համեղ է և հրաշալի միրգ է մեր առողջության համար։ Ելակը պարունակում է C, B1, B2, B3, B5, B6, B9, K և A վիտամիններ, նաև շատ հանքանյութեր և միկրոտարրեր՝ պոտասիում, ֆոսֆոր, մագնեզիում, կալցիում, կալիում, մանգան, երկաթ, ցինկ, պղինձ, յոդ, սելենիում և այլն։ Ելակը ունի հակաինֆեկցիոն հատկություն։ Ելակը ոչնչով չի զիջում ցիտրուսային մրգերին, քանի որ պարունակում է նույնքան վիտամին C և շատ արդյունավետ է իմունային համակարգը ամրապնդելու և վարակների դեմ պայքարելու համար։ Այն ուժեղ հակաբորբոքային միջոց է շատ բորբոքային հիվանդություններ բուժելու և թեթևացնելու համար։ Ելակը համարվում է բնական հակակնճիռային միջոց։ Ելակի հակաօքսիդանտային հատկությունները նվազեցնում են ազատ ռադիկալների պատճառած վնասը, որոնք մաշկի վաղաժամ ծերացման պատճառ են, իսկ վիտամին C-ն խթանում է կոլագենի արտադրությունը։ Հետևաբար, ելակ ուտելը լավագույն միջոց է ձեր մաշկը թարմ պահելու համար։ Ելակի մեջ պարունակվող C վիտամինի և հակաօքսիդանտների շնորհիվ այն օգտակար է նաև աչքերի համար, քանի որ օգնում է ամրացնել եղջերաթաղանթը և ցանցաթաղանթը։ Սա կարող է օգնել նաև կանխել կատարակտը։ Հատկապես հղիներին խորհուրդ է տրվում սննդակարգում ավելացնել ելակ։ Ելակի մեջ պարունակվող ֆոլաթթուն, վիտամին B9 հիանալի է պտղի ձևավորման և նյարդային համակարգի լավ զարգացման համար։ Ելակը լավ է նաև մարսողության համար։ Ի շնորհիվ նրա մեջ պարունակվող կալիումի այն բնական միզամուղ է, որը նպաստում է տոքսինների դուրսբերմանը և օրգանիզմի մաքրմանը, որով պահպանում է լյարդի առողջ վիճակը։ Քանի որ հարուստ է նաև մանրաթելերով, ելակը օգնում է պայքարել փորկապության դեմ։ Ելակը օգնում է նիհարել, քանի որ ունի ցածր կալորիականություն և բաղկացած է 90% ջրից, միզամուղ է և օգնում է օրգանիզմի ջրահեռացմանը։ Ելակը շատ օգտակար է արյան ճնշումը իջեցնելու և սրտանոթային համակարգը խնամելու համար, շնորհիվ իր մեջ պարունակվող մեծ քանակի կալիումի։ Ի շնորհիվ ելակի մեջ առկա ֆլավոնոիդների բարձր պարունակության օգնում է նաև իջեցնել վատ խոլեստերինի մակարդակը, այսպիսով ելակը օգնում է ունենալ առողջ սիրտ։ Ելակի կանոնավոր օգտագործումը շատ դրական ազդեցություն ունի նեյրոնների պահպանման գործում։ Ելակի մեջ պարունակվող ֆիզետինը պաշտպանում է ուղեղը դեգեներատիվ հիվանդություններից, ինչպիսին է օրինակ Ալցհեյմերը։ Չնայած ելակը ունի համեղ քաղցր համ, այն պարունակում է շատ քիչ շաքար, հետևաբար շաքարային դիաբետով հիվանդները կարող են անվտանգ օգտագործել այն, իհարկե չափավոր, առանց չարաշահումների։ Այսքանը գիտենալուց հետո կարծում եմ հաճույքով կվայելեք համեղ, հաճելի և օգտակարությամբ լի բնության այս հիանալի պարգևը։ Վայելեք այն և առողջ եղեք։